Արտյոլի իտալական կոշիկի բրենդը 2010 թվականից ներկայացված է նաև Հայաստանում։ Բրենդի Երևանյան խանութում աշխատանքային 3-վա օրը սովորականից տարբեր էր։ Հյուրընկալ միջավայրը առանձնահատուկ էր, քանզի այստեղ հյուրընկալել էին աշխարհի ամենաթանկարժեք բրենդերից մեկի՝ Արտյոլիի համասեփականատեր Անդրեա Արտյոլիին։ Իդեպ, Արտյոլի բրենդի ամեն մի կոշիկ պատրաստման մի քանի շուրջ 200 փուլով է անցնում ավանդաբար փոխանցված ընտանեկան գաղտնիքներին հատուկ եղանակով։ Թե ինչով է պայմանավորված բրենդի հաջողությունը, մեր հարցին Անդրեա Արտյոլին այս կեր բացատրեց։ Անգլիացիներն ասում են, հաջողությունը այցելում է միջև աշխատանքը։ Խոսելով Արտոլիի հաջողության մասին, նշեմ, որ այն 3 սերնդի աշխատանքի արդյունք է և տարբեր գործոններով է պայմանավորված, այսինքն տարբեր կոմպոնենտներով ձևավորված հաջողությունը 1.5-ի մեջ է դիտարկվում։ Բրենդը ունի շուտ 1 դարյա պատմություն, ինքը ամբողջ աշխարհում շատ հայտնի է և արդեն 2 տարի ինչ Հայաստանում ներկայացված է։ Ամբողջ աշխարհում հակտում են նախագահները և հայտի մարդիկ, դերասաններ, երգիչներ։ Մեր մոտ 2 տարի ինչ բացված է, բայց մինչև այդ արդեն ներկայացված եղել է և մեր երկրում էլ շատ սիրում են ու հուսով եմ ավելի շատ մարդիկ կսկսեն գնահատել այս ոճը։ Իդեպ, Անդրեա Արտյոլին առաջին անգամ է այցելում Հայաստան, մեր երկրի մշակույթին ու պատմությանը ծանոթացնելու համար նրան կուղեկցեն ամենուր։ Մինչ այդ վստահեցնում է, որ հայերի հետ աշխատելը կամ գործնական հարաբերություն ստեղծելը բավական հեշտ է, քանզի հայերի ու իտալացիների աշխարհայացքն ու մտածելակերպը նույնն են։